Ճիշտներ։ Այո։ 31 տարի առաջ այս օրը Ստեփանակերտում տեղի ունեցավ մարզային պատգամավորների Շահմյանի շրջանի խորհրդի պատգամավորների համատեղ նիստը, որը Արցախը հրճակեց անկախ։ Սիրելի այնակիցներ, Արցախի անկախության, Արցախի ազատագրման համար, Արցախի ազատ արդար ապրելու համար հայ ժողովուրդը շատ է պայքարել։ Արցախի անկախությունը հայ ժողովուրդը ձեռք է բերել իր զավակների այրան գնով։ Արցախը հայ ժողովրդի արժանապատվությունն է։ Արցախը մեր անցյալն է, մեր ներկան և ապագան։ Արցախը մեր հողն ու ջուրն է, մեր ժառանգությունը։ Բոլոր նրան, ովքեր ասում են եկեք հայրենիքի մի մասը զիջենք, որեն մյուս մասը փրկենք, գլուխները պատին են տալիս։ Մենք մի մասը զիջելով կորցնելու ենք նաև Հայաստանի Հանրապետությունը և մեր պետականությունը։ Եվ հենց դրա համար այս պատասխանատու օրը ես ասում եմ, որ Հայաստանը Արցախը և վերջ։ Քանի որ Արցախի գլխին կանգնած աղետը նաև Հայաստանի աղետն է։ Արցախը հայ ժողովրդի համար գոյաբանական խնդիր է։ Արցախը մեր ուժն է, մեր անվտանգությունը, մեր արժանապատվությունը, որը երբեք ու երբեք սանկարգման առարկա չէ։ Սիրելի այնակիցներ, Արցախը այսօր կանգնած է աղետի առջև։ Արցախ այսօր կանգնած է հայաթափման և էթնիկ զտման առաջ։ Կա 3 կարևոր սկզբունքային պահանջ, որը պետք է ապահովվի։ Առաջինը, պետք է բացառվի որևէ լուծում, որով Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմը։ Երկրորդ, պետք է բացառվի Արցախի անկլավային վիճակը, այսինքն Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության միջև պետք է լինի կայուն հուսալի ցամաքային կապ։ Եվ երրորդ, պետք է բացառվի Արցախի ապառազմականացումը, այսինքն Հայաստանի Հանրապետությունը իր զինված ուժերով պետք է ստեղծվի միասնական անվտանգային համակարգ։ Այս 3 պահանջների պարտադիր ապահովումն է, որ կանխելու է Արցախի հայաթափումը։ Սիրելի այնակիցներ, այսօր այս 3 ուղղություններով մենք ունենք խնդիր։ Կարգավիճակի հարցում այս դավաճանները հայտարարել նշաձող իջեցնելու մասին, կայուն հուսալի ցամաքային կապը այս օրերին տեսնում ենք, որ կասկածելի է, և երրորդ, Հայաստանի զինված ուժերը դուրս են եկել Արցախից և այժմ քննարկվում է Արցախի պաշտպանության բանակը լուծարելու մասին։ Սրանք այս 3 պահանջները այն կարմիր գծերն են, որոնցից նույնիսկ որևէ մեկի դեպքում, եթե չբացառվի, Արցախը հայաթափվելու է։ Սրանք մեր այն կարմիր գծերն են, որ մենք հայտարարել ենք, դուրս ենք եկել պայքարի, գնալու ենք մինչև վերջ այս ամեն ինչը կանխելու համար։ Սիրելի այնակիցներ, ցավոք այսօր Հայաստանում չկա որևէ սյուբեկտ, որը պաշտպանում է
Արցախի, Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը։ Ընդ որում, այս սուբյեկտը չկա ոչ Հայաստանում, ոչ Արցախում, ոչ էլ Սփյուռքում։ Այսօր միակ սուբյեկտը, միակ օջախը, իր թույլ ուժեղ կողմերով, իր լավ ու վատ կողմերով, իր բոլոր թերություններով ու ուժեղ կողմերով հանդերձ դիմադրության շարժումն է եւ այս հրապարակը։ Միակ հարտակը, միակ սուբյեկտը, ով պաշտպանում է այս օրերին Արցախի եւ հայ ժողովրդի շահերը, այս հրապարակն է եւ դուք եք։ Եվ բոլոր նրանք, ովքեր իրենց քայլերով, գործողություններով փորձում են պարակտել շարժումը, խոճում դատել շարժման ընդլայմանը, ջուր են լցնում Նիկոլի եւ Ալիևի ջրաղացին։ Այո։ Եվ հենց այդ պատճառով այս հրապարակից շատ ուղիղ եւ անվանական նախ խոսքս ուղում է Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի ղեկավարներին, ազգային անվտանգության ծառայության պետ Արմեն Աբազյան, ոստիկանության պետ Վահե Ղազարյան, քնչականի պետ Արգիշտի Քարամյան, հակակոռուպցիոն ծառայության պետ Սասուն Խաչատրյան, գլխավոր դատախազ Արթուր Դավթյան, դուք այսօր Նիկոլի իշխանության միակ պահապանը եւ հենարանն է։ Դուք անձամբ պատասխանատվություն եք կրում ամեն օր եւ ամեն ժամ մեր հայրենիքի կորուստերի համար։ Դուք եք այն մարդիկը, ովքեր հետևողական կերպով խոչընդոտել եւ խոչընդոտում են դիմադրության շարժման ընդլայնումը, ձեր բռնաճնշումներով, ձեր բանտարկություններով, ձեր հետապնդումներով, ամեն օր դուք փորձում եք ճշել մարդկանց, պահելով Նիկոլի իշխանությունը։ Այո։ Պահելով Նիկոլի իշխանությունը, դուք նպաստում եք ամեն օր եւ ամեն ժամ մեր հայրենիքի կորուստներին։ Դուք չեք կարող ասել, ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը, դուք ծառայում եք մի դավաճան խելագարի։ Հետևաբար, մեկ անգամ եւս կոչ եմ անում, ամոթա, վերջ տվեք այդ ճնշումներին, հավատարի մեղեք ձեր ուսադիրներին, ձեզ մի դասեք այդ վերջացած ուսապարկերի շարքին։ Ամոթա, երբ որ մարդիկ ասում են ձեր համակարգում այսինչ քննիչը, այսինչ դատավորը, այսինչ օպերատիվ աշխատողը Նիկոլի Զոմբինը, ով պատրաստ է ցանկացած ապօրինի հրահանգի ընդդեմ ժողովրդին, վերջ տվեք, խելքի եկեք, հետո չեք կարող ասել, դե մենք ինչ անենք, մեր գործ ենք անում։ Ձեր գործը ծառայել Հայաստանի Հանրապետությանը, այլ ոչ թե դավաճան խելագարի։ Սիրելի այնակիցներ, հաջորդ հարցը, որ շատ անկեղծ ուզում եմ խոսել, միջայլոց այսօր բաց բոլոր հարցերի մասին խոսելու, այս օրերին շատ են գտնվում ինչ-որ ուժեր, անհատներ, ովքեր դե գնանք հանրահավաք ինչ անենք, դե գնում ենք հանրահավաք, գործողություն չկա ու այդ օրը իշխանություն չի փոխվում, գնանք ճառեր լսենք։ Սիրելի այնակիցներ, ձեզանից որևէ մեկը այս ամիսների ընթացքում այս հրապարակ չի եկել իմ համար, իմ գործընկերների համար կամ մեզանից որևէ մեկին իշխանություն բերելու համար։ Դուք եկել եք այս հրապարակ մեկ հիմնական պատճառով, դուք եկել եք ասեք տեր ենք Արցախին, տեր ենք մեր հայրենիքին։ Եվ բոլոր նրան, ովքեր անուն են կպցնում, խոսում են, փորձում են հիասթափեցնել, իբրև գործողություն են պահանջում,
Երբ որ դուք գործողության էիք գնում, երբ որ դուք շենքեր էիք շրջափակում, փողոցներ էիք փակում, երբ որ ձեր վրա կրակում էին, դրանք էլի կոմպյուտերների դիմաց նստած ստատուս էին գրում. Խոսքը ժողովրդի մասին չի, խոսքը կազմակերպված, ուղղորդված այն անհատների ուժերի մասին է, ովքեր փորձում են ձեզ հիասթափեցնել. Հետևաբար դրանց ուշադրություն մի դարձրեք, մենք գնում ենք առաջ ու գիտենք ինչի համար։ Սիրելի այնակիցներ, մենք սխալներ շատ ենք ունեցել, բայց թողումներ նույնպես, այս հրապարակից 100 անգամ դրա մասին խոսել ենք։ Չեն սխալվում նրանք, ովքեր որևէ բան չեն անում։ Օրինակ նրանք, ովքեր իրենց միակ պայքարը տեսնում են համակարգչի դիմաց գրառում անելով, նրանց ամենամեծ սխալը կարող է լինել գրառման մեջ ինչ-որ տարասխալ անելը։ Իսկ նրանք, ովքեր պատասխանատվության տակ են մտնում, անկեղծ, ազնիվ, ազնազով փորձում են մի բան փոխել, գուցեև սխալվեն, գուցեև սայտակեն, գուցեև բաց թողում ունենան, բայց ամենակարևորը չհազդվենք, չհուսահատվենք, չհուսալքվենք, պայքարը պետք է շարունակենք և վերջ։ Սիրելի այնակիցներ, մեր գլխավոր բաստողումներից մեկը եղել է նա, որ մենք մեր հանրությանը, մեր ժողովրդին չենք կարողացել բացատրել մեր երկրին սպառնացող վտանգները։ Մեր պայքարը հաճախ դիտարկվել է թե պայքար իշխանության համար, պայքար նախկինների վերադարձ, պայքար հանուն իշխանության ինչ-որ բաների։ Մենք չենք կարողացել մեր հանրության լայն զանգվածին ներկայացնել այն վտանգները, որոնք սպառնում են մեր երկրին։ Օրվա իշխանությունները փորձել են անընդհատ մարդկանց կերակրել, որ այն ինչ տեղի է ունենում, դա ճակատագիր է, դա այդպես էլ պետք է լինել, որևէ ելք չկա, ով է լինել նույնը լինելու, որևէ հնարավորություն չկա։ Այդ հանգամանքից ելնելով, մենք այսօրվանից սկսած, գուցե նաև մեր կարգախոսի փոփոխության իմաստով, մենք պետք է սկսենք ներկայացնել մեր տեսլականը, ռազմավարությունը և ծրագրերը Հայաստանը Նիկոլից հետո։ Այսինքն, բոլոր ոլորտներում և ուղություններով մենք պետք է ներկայացնենք մեր ծրագիրը, ռազմավարությունը, որպեսզի մարդիկ տեսնեն ելք կա, հնարավորություն կա։ Նիկոլա որևէ հնարավորություն չկա, առանց Նիկոլ կա, կա ծրագիր, կա պատասխանատու մարդիկ, ովքեր ի վիճակի են գան և երկիրը ստեղծված վիճակից դուրս բերը։ Մենք ասել ենք, մենք նավտա դոլարներ չունենք, հատուկ ռեսուրսներ չունենք, բայց մենք ունենք տաղանդավոր մարդի, հանձնարու մարդի, ունենք 10 միլիոնանոց հայ ժողովուրդ, մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները այնքան մեծ են, որ որևէ անհատ, որևէ քաղաքական ուժ միայնակ որևէ բան անել չի կարող։ Մենք պետք է համախմբենք ողջ հայ ժողովրդի ռեսուրսը։